Որպեսզի ԿՀ-ն որևէ քաղաքական ուժին չգրանցի, քաղաքական ուժը ինքը պիտի ցանկանա չգրանցվել։ Սա ինչի համար եմ ասում, որովհետև հստակ ընտրական օրենսգիրքը սահմանում է այն փաստաթղթերը, որը պիտի քաղաքական ուժը ներկայացնի։ Ես կարող եմ ընթերցել այդ փաստաթղթերը։ Եվ ընթերցեմ, կարիք կա ընթերցելու, թե դուք ինքներդ դա կնայեք։ Այսինքն, չգրանցելու հնարավորություն, չգրանցվելու հնարավորություն ունեն քաղաքական ուժերը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, երբ որ բոլոր փաստաթղթերը ներկայացված են, գրանցման հարց որպես այդպիսին չի քննարկում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է քննարկել, այսինքն քվեարկել բացառապես, եթե փաստաթղթերը ներկայացված չեն, այսինքն թերի են ներկայացված փաստաթղթերը, քաղաքական ուժը չի լրացրել փաստաթղթերը, այսինքն տրվել է 48 ժամ եւ չի լրացրել փաստաթղթերը, այդ ժամանակ կարող է առարկությունը դրվել քվեարկության եւ 2/3 ձայներով մերժվել կուսակցության գրանցումը։ Բայց եթե կուսակցություն բոլոր փաստաթղթերը ներկայացրել է, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուղղակի, այսպես ասենք, առանց քվեարկության գրանցում է։ Այսինքն, եթե չկա առարկություն, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը որևէ անդամ չունի առարկություն, ուղղակի կուսակցությունը մեխանիկորեն համարվում է գրանցված։ Տեսեք, արհեստական խոչընդոտ չի կարող լինել, հարգելի ես, կոնկրետ օրենքով կա սահմանված փաստաթղթերի ցանկ։ Ավելին, քանի որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախապես, եթե ցանկը թերի է, նախապես նիստով 48 ժամ է տրամադրելու, այսինքն դուք բոլորդ այդ նիստին ներկա եք լինելու, եթե կցանկանաք, եւ տեսնելու եք, թե ինչ փաստաթղթեր է պակասում, եւ քաղաքական ուժը պիտի չլրացնի այդ փաստաթղթերը, այսինքն ինքը այդ թերությունը չվերացնի։ Հարգելիներս, կրկնում եմ խոսքը, տեսեք, տեսեք, հիմի խոսում ենք, այս պահին խոսում ենք գրանցման մասին։ Խնդրում եմ, որպեսզի տարանջատենք։ Գրանցումը, ես բացատրում եմ, գրանցումը, եթե կուսակցությունը անհրաժեշտ բոլոր փաստաթղթերը ներկայացրել է, չի կարող չգրանցվել։ Այ, բայց եթե կուսակցությունը կներկայացնի թերի փաստաթղթեր, հարգելիներս, եւ հետո իրեն կտրվի 48 ժամ, այսինքն նիստով, հրապարակային դուք էլ կիմանաք, որ այս կուսակցության այս փաստաթղթերը, ասենք, օրինակ գրավի անդորրագիրը չի ներկայացրել, գրավ չի մուծել, անդորրագիրը չի ներկայացրել։ Չէ, այդ դեպքում, արդեն նոր այդ դեպքում Կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է քննարկել առարկություն, այսինքն անդամների որևէ անդամի կողմից այդ առարկությունը, որ տվյալ քաղաքական ուժի գրանցումը մերժելու վերաբերյալ։ Իսկ կա տարբերակ, եթե գրանցվի հիմա, բայց ընտրությունների Ես, եթե սպասեք, հիմի գալիս եմ երկրորդ, այսինքն հարցի մյուս, այսինքն քաղաքական ուժը գրանցվում է եւ գրանցումը ուժը կորցրած ճանաչել։ Տեսեք, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինքը քաղաքական ուժի գրանցումը ինքը չի կարող ուժը կորցրած ճանաչել։ Մեր օրենսդրությամբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը այդ հարցով պիտի դիմի դատարան։ Այսինքն, եթե գրանցումից հետո որևէ քաղաքական ուժ, այսպես ասենք, տոտալ, այսպես ասենք, ու սա համար պարտադիր պայման է, որպեսզի քաղաքական ուժը հետևողական ընտրական օրենսգիրքը ոտնահարի։ Երբ որ նման իրավիճակ, եթե կլինի, իսկ նման իրավիճակ ես չեմ հիշում, որ մենք մեր պատմության ընթացքում ունեցել, եթե կլինի, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պիտք է որոշի դատարան դիմել։ Այսինքն, այստեղ գրանցման ուժը կորցնողը կրկին այս դեպքում էլ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը չէ, դատարանն է։ Ինչ հիմքով պետք է դիմի։ Կրկնեցի, կրկնեցի։ Օրինակ, այդ բարեգործության մասին։ Հարգելի տեսեք, տեսեք, եթե հիմքը ընտրական օրենսգրքով հստակ սահմանված է, ու դա, այսպես ասենք, մեկ, երկու խախտման մասին չի սա, ու ավելին, դա խոսքը չի, որ օրինակ որևէ թեկնածուի կողմից է դա, ասենք, օրինակ, որևէ թեկնածու է այդ խախտումը թույլ տվել։ Դա ինքը քաղաքական ուժը հետևողական պիտի ոտնահարի ընտրական օրենսգրքի պահանջները, որպեսզի նման իրավիճակ ստեղծվի, որպեսզի նման փաստերի, այսպես ասենք, ծանրակշիռ փաստեր կուտակվեն, որից հետո Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարտադրված կլինի այլևս դիմել դատարան։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։